Ողջույն, սիրելի բարեկամներ։ Բարև ձեզ, հարգելի դիտողներ, դուք հետևում եք լրագրող Նարինե Կիրակոսյանի YouTube-յան ալիքին։ Եվ այսօր մենք սպորտի մասին ենք խոսելու, ֆուտբոլի դաշտի, որը շատ գեղեցիկ սարքել են Դավթաշենում, Արմենը մի քանի ամիս նկարել է, և վերջնական տեսքով էլ, երբ որ պատրաստ է եղել, հարցազրույց է վերցրել կառուցապատողից։ Այո, կառուցապատողից։ Արմեն, մենք Դավթաշենում ենք հիմա, այն սկզբի ժամանակներն ա, որ պետք է սարքեին, իդեպ այստեղ հնդիկները անթատ կրիկետ էին խաղում, ինձ համար հետաքրքիր ա, թե երբ են նորից իրանք խաղալու ու ֆուտբոլի դաշտում կրիկետ կխաղան, թե չէ, ինչ ես կարծում։ Անկեղծ ասած, ինձ հանկարծ ռասիստ չհամարեմ, բայց ինձ հնդիկների կրիկետ խաղալը այդքան չի հետաքրքրում, որքան մեր երեխաների առողջ ապրելակերպն ու ֆուտբոլ խաղալու հնարավորությունը։ Հնդիկները հուսամ ինչ-որ դաշտ բաց տարածություն կգտնեն իրենց կրիկետի համար։ Դե ես ասացի, որովհետև նկարել էի, այստեղ վերև աչի վրա դնում եմ այդ վիդեոն, թող տեսնեն ոնց էին խաղում։ Հիմա մենք Դավթաշենի սպիտակ և կարմիր դպրոցի արանքում ենք, դա 4-րդ թաղամասում է, սկսվեց կառուցապատումը սեպտեմբերին, չէ՞ կարծում։ Այո, սեպտեմբերին սկսվեցին նախապատրաստական աշխատանքները, այսինքն հրապարակի նախապատրաստումը հետագա աշխատանքներին, այնտեղ ֆոտոները քիչ առաջ որ տեսակ հենց զրոյական կետից աշխատանքների մեկնարկն էի լուսանկարել։ Մենք Նարինեն իհարկե բոլոր Դավիթաշենցիների և Դավիթաշենում ապրող մարդկանց համար հասկանալի տարբերակով նշեց սպիտակ և կարմիր դպրոցներ, այսպես ավելի պաշտոնական ասած, սա 4-րդ թաղամասի Աշոտ Նավասարդյանի անվան և Հենրիկ Խաչատրյանի անվան դպրոցների միջակայքում գտնվող մարզահրապարակն է։ Ողջույն բոլոր նախկին և ներկա Դավթաշենցիներին, այդ դպրոցներում սովորածներին և սովորողներին, իրանց էլ հետաքրքիր կլինի։ Արմեն, մենք ֆուտբոլի մեջ այդքան էլ չկանք, բայց դու շատ ես սիրում, մեր Դավթաշենի երեխաներն էլ անթատ գալիս են, ասում են, ընկեր Արմեն, կգաք պարապեք մեր հետ։ Ոնց ա տենց ստացվում, որ մենք հայերս չկանք էլ այդ թիմային խաղերում։ Դե թիմային մյուս խաղերի մասին շատ բան չեմ կարող ասել, չեմ զբաղել, բայց ես գիտեմ, որ ֆուտբոլում իհարկե մենք ունեցել ենք հաջողություններ, այնպես չէ, որ չենք ունեցել։ Մենք ֆուտբոլ կարողանում ենք խաղալ և կոլեկտիվ էլ կարողանում ենք որոշակի ուրեմն հաջողությունների հասնել։ Բասկետբոլում էլ օրինակ անցյալ տարի 60-ական թվականներին ունեցել ենք շատ լավ թիմ։ Դե ֆուտբոլ Արարատը եթե չասենք, հա, արդեն լեգենդար մեր հավաքականը կա, և հավաքականի երկրորդ կյանքը, օրինակ Նարինե ջան, սկսվեց շոտլանդացի արդեն լուսահոգի մասնագետ Յան Պորտերֆիլդի գալստյամբ, և 2005-6 թվականներին մարդը ցույց տվեց, թե որ այ հայերը կարող են խաղալ նաև ֆուտբոլ և հասնել հաջողության, նույնիսկ ունենալով միջակ մակարդակի ֆուտբոլիստներ։ Իսկ հետագայում արդեն Հենրիկ Մխիթարյանի աստղը փայլատակեց և այդ հավաքականը հաջողություններ արձանագրեց։ Այդ մարդը ինչի մահացավ, Պորտերֆիլդը քաղցկեղով էր հիվանդում, աստվածօքին լուսավորի։ Ինձ նաև հետաքրքիր է այս ճաղավանդակները, սենց որ բարձրանում են, այդ պարտադիր պայման ա։ Դե բարձրությունը, որտեվ այս շերտի վրա մի շերտ էլ կտեսնեք, որ բարձրանում է, նորմալ է, ֆուտբոլի պարապմունքների համար նորմալ է, որովհետև արված է այն միջին բարձրությունը, որը թույլ չի տալիս, որ պարապմունքների ընթացքում շեղ հարվածներից հետո գնդակները հայտնվեն պարապմունքի տարածքից դուրս, էլ այսինքն երեխաները անթատ գնդակի հետևից չվազեն, այս կողմային մյուս կողմում ճանապարհ է անցնում, չգնան ավտոմեքենաների առաջը։ Իսկ մենք Դավթաշենում ունենք այդպես պարապողներ ֆուտբոլային ակումբներ։ Հա, ես հետաքրքրվել եմ, երեխաները ասացին, որ կատեղ իրենք պարապում են, չեմ հարցրել, բայց որ հինց հարցնում էին, ընկեր Հակոբյան, ձերի եք պարապում։ Ամրանը մի քանի երեխայի վերցրել է, տես Նարինե ջան, այստեղ ինչ կարևոր հանգամանքի վրա եմ ուզում ուշադրություն հրավիրել,
մենք պարապում ենք մեր այս ասֆալտե դաշտում, որը անխնամ է։ Հա, մեր բակում էլ կա։ Մեր շենքի մոտակայքում էլ կա։ Դպրոց եւ դպրոցամերձ հրապարակ անխնամ վիճակում է իհարկե։ Ընդհանեն ասֆալտե եւ ծրված դարպասներ կամ նույնիսկ կոտրված։ Իսկ այստեղ կառուցվել է, կարելի ասել, հարմարավետ դաշտ, ռետինե արհեստական խոտածածկով։ Արմեն, դու ասացիր, որ արհեստական խոտածածկ է, ինձ հետաքրքիր է էլ այդ արհեստական խոտածածկ ասածը, ավելի լավ չէր բնական խոտ լիներ, ավելի հեշտ չէր լինի։ Վա, ինչ հրաշալի հարց ես տալիս, Նարինե ջան, իհարկե ավելի լավ կլիներ, բայց որպեսի դա ավելի լավ լիներ, իմիջիայլոց դա հարց է, որով ես ծանոթացա այս կառուցապատողի հետ, կանգնած նայում էի եւ ինքն էլ էսպես հետեւում էր, ասի Գերմանիա լինեինք այս Վասկուղին, ընդեղ այնտեղ Վասկուղի էլ կա, կտեսնեք դաշտի շրջակայքում, ասի Գերմանիա լինեինք այս Վասկուղին, հատուկ ռետինե սալիկներով լիներ, դե հարցազրույցը, հա, դե կդնենք, չէ, հարցազրույցը այդ մասը չկա, ես այդ հարցով իր հետ ծանոթացա, ինքը ասեց դե Գերմանիա չենք, որտեվ եթե Գերմանիա լինեինք, իհարկե դրենաժային համակարգով բնական խոտածածկով խաղադաշտ ունենայինք, բայց դա կներես արդեն հսկայական ծածկերի հետ կապված հարց է։ Արհեստական այդ խոտը երբ կմաշվի, մեր այս պայմանները, որ եղանակային շատ շոգ ա լինում ամռանը և ձմռանը, ցուրտ ոնց կպահի։ Համենայն դեպս թե հիմա այս այն մյուս երկրորդ պրոցեսներն ա, որ դու ամիսների ընթացքում նկարել ես, ասֆալտապատման աշխատանքներն են արդեն, ցանկապատն էլ արդեն երկրորդ շերտն էլ է բարձրացված ու ներկված, հա, այո, առանձին ներկում էին, նաև լուսավորություն է լինելու գիշերային, որը արևային պանելներով ուրեմն լուսարձակներ են, մի խոսքով բարեխիղճ աշխատանք արվել, արված եւ լավ նյութեր էին օգտագործում, այդ թվում նաեւ խոտածածկի նյութը, որը ռետինե հենքի վրա սինթետիկ խոտ է, շահագործման ուրեմն բարեխղճությունից է կախված, թե որքան տիրոջ աչքով կնայեն, ինչպես կշահագործեն, ինչքան խնամքով կվերաբերվեն այս խաղադաշտ։ Դե խաղադաշտեր շատ կային, բայց դու առանձնացրեցիր, որ այս դաշտը հենց հատուկ ֆուտբոլի համար է նախատեսված եւ նախկինում էլ են սարքել նույն այդ արհեստական խոտով, մենք վերջում կդնենք, ստեցյուն ասելուց կտեսնեն մեր դիտողները։ Գիտես ինչի մասն էի ուզում խոսենք, որ ընդհանրապես այս կորոնավիրուսի հետ կապված եւ այլն, մարդկանց նստացնում են տունը, գոնե սպորտով զբաղվեն, հատկապես երեխաներին, ինչ օնլայն են նստացնում, որ ավելի շուտ հիվանդանան։ Հա, բայց յուրաքանչյուր վիրուսով կարող է ասել, որ կամ ինչպես մի հայտնի փիլիսոփա շատ ավելի կարճ ձևակերպել է, շարժումը կյանք է։ Շատ գեղեցիկ աշուն է։ Սա հոկտեմբերին էր, արդեն հոկտեմբերի միջամասում, հա, 3 ամիսը, չէ՞ տեվ, այո, սեպտեմբերին սկսվեցին աշխատանքները, սարքեցին, հա, այո, հա, մի պահ թվում էր, թե չեն գործ չեն անում, բայց հետո պարտվես չէ, աշխատում են եւ բավականին արդյունավետ, արդյունքն էլ շուտով կտեսնեք այս խաղադաշտը, որ ասացի, հիմա արդեն հարցազրույցն ա լինելու, արի միացնենք, թող ընդդրեն մեր դիտողները, ինչ էր անունը հարցազրույցի, Նվեր Պողոսյանը, թե չեմ սխալվում, լավ, արդեն վերջին աշխատանքներն են կատարվում, ասնարապես ֆուտբոլի դաշտի գծանշումը, հանդիպակաց դարպասի տուգանային հրապարակի ու անկյունայինի եզրագծերի վրա են աշխատում եւ հիմա հրաշալի առիթ ունենք զրուցել այս աշխատանքները ղեկավարող Նվերի հետ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Հարգելի Նվեր, ինչպես եք։ Շատ լավ, դուք։ Լավ, բայց եկեք այսպես կանգնենք, հա։ Նվեր ջան, նախ ներկայացեք, խնդրում եմ։ Շին Հայկո ՍՊՆ աշխատանքները կատարում, տնօրենն եմ։ Նվեր ինչան։ Նվեր Պողոսյան։ Այո, պարոն Պողոսյան։ Ուրեմ, երբ եք սկսել աշխատանքները։ Սկսել ենք մոտ 2 ամիս առաջ, սեպտեմբերի սկզբներից ենք սկսել։ Այո։ Ծրագիրը քաղաքապետանի ծրագրով է։ Հրաշալի։ Երևանի քաղաքապետանի եւ վարչական Դավթաշեն վարչական շրջանի նախագծով, այսինքն ֆինանսավորում են քաղաքապետարանը եւ թաղապետարանը։ Շատ բարի, մեծ աշխատանք են կատարում, շատ հոյակապ
դաշտ ասասում, պրոֆեսիոնալ դաշտ է, իր ամեն ինչով խոտածածկով, սյուներով, հիմքերով, ամեն ինչով պրոֆեսիոնալ դաշտ է։ Ինչ պարամետրեր են դաշտի, քանի մետրը, քանիսի վրա։ 52 մետրը ստանդարտներով է, 52 մետրը 24 մետրի վրա։ Հրաշալի։ Եվ որքան մարդ են ներգրավել այս աշխատանքներում։ Դե աշխատանքի ընթացքում տարբեր քանակության բետոնային աշխատանքները ուրիշ բրիգադա կատարում, զոդման աշխատանքներին տեսնում ենք ուրիշ բրիգադա կատարում, ներկման եւ խոտածածկույթի կպցնելը ուրիշ բրիգադ, բետոնացմանը ուրիշ բրիգադ, այնց մոտ մի 10 հոգի աշխատել են։ Հրաշալի։ Հիմա ես ինչպես հասկանում, արևային պանելներով լուսավորություն է լինելու։ Արևային պանելներով լուսավորությունը ինքը աշխատում է հեռակառավարմամբ։ Ահա։ Եվ արդեն մտնում է ավտոմատ ինքը լիսկավորված է լինում օրվա ընթացքում, միանում է, մինչև 6 ժամ լուսավորությունը տալիս է ինքը մինիմում։ Հրաշալի։ Եվ կներեք մի բան մոռացակ նշեք, ախր բացի դաշտից դուք նաև վասկուղին եք վասկուղին, այո, շատ բերել տեսքի։ Այ տեսեք, հենց հիմա սպորտսմենը օգտվում է վասկուղից։ Ուրա։ Այնա, տեսեք, վազում ես աշխատանքի ընթացքում ես տեսել եմ, որ անընդհատ օգտվում են երեխա ու շատ ուրախ են։ Նույնիսկ միջև ասֆալտաներ արդեն օգտվում էին։ Դե առաջ այստեղ էլ էր մարզադաշտ, ուղղակի արդեն բացարձակ անխնան վիճակի էր վերածվել։ Ավելի ճիշտ են պարապում երեխքը, ես նախկինում սպորտսմեն եմ եղել եւ տեսնում եմ, որ իրոք օգտվում են երեխքը ու շատ ուրախ են։ Ինչ սպորտով եք զբաղվում։ Դե տարբեր։ Դահլիճային, ոնց հասկացա, բալբա, անում եմ շամարտ։ Ես ֆուտբոլով եմ զբաղվել բավական երկար եւ տեսնում եմ, որ օրինակ ես ամրանը երեխաներին մեր բակի ֆուտբոլ էի պարապում իմ հավեսի համար։ Այ որ էսպեսի դաշտ լիներ, ավելի լավ կլիներ։ Ուրեմն արդեն մարզիչներն են մոտենում ֆուտբոլի, այս կողքում ֆուտբոլի։ Հա գիտեմ, այնտեղ հանդբոլի եւ ֆուտբոլի բան։ Իրանք էլ են շատ ուրախ, որ այդտեղ կարողանալու են երեխաներին պարապաստել, նույնիսկ FIFA-ն է հետաքրված, որ վերցնի իր հովանավորության տակ։ Հրաշալի։ Այսինքն ֆեդերացիան էլ ստեղ կապ ունի։ Ֆեդերացիան էլ, այո, ֆեդերացիան շատ ուրախ է, որ սենց Էլի ոչ ուրախ չեմ։ Որովհետև այդտեղ կարելի է պրոֆեսիոնալ պարապել արդեն։ Իրանց գործով ոնց որ ասած արդեն է արվել, հա։ Եկեք բարձր փոքրից աճում են ու հույս ունենանք, որ այդտեղ Հենիկ Մխիթարյաններ միտքս կարդացիք, պարոն Պողոսյան։ Կունենանք Հենիկ Մխիթարյաններ եւ ավելի լավ ֆուտբոլիստներ կունենանք։ Ես ուրիշ բան եի ուզում ասեի։ Առաջին հարվածով է կատարելու կենտրոնից։ Կարող եք մեր ֆուտբոլի հավաքականից որևէ մեկին հրավիրեք, ասենք Ռոման Բերեզովսկուն կամ ասենք ես կնախատեսեի առաջի հարվածը կատարեր։ Ով կատարեր առաջի հարվածը։ Դե կամ 7 տարեկան երեխա, որ այստեղ պարապելու է, կամ մի անվանի ֆուտբոլիստ, կամ որ երկուսով կատարեն ամբողջ կյանքում այդ երեխան կհիշեր։ Ես կառաջարկեի առաջի հարվածը կատարել այն մեր վարպետը, որ հիմա ներկում է, կամ այն վարպետը, որը որովհետև իրանք էլ են շատ ուրախ, որ ու շատ ագիներ են կառուցել, մեծ ուրախությամբ կառուցում ենք։ Հոգի են դրել երևում։ Այնց այո, այո, սրտացավ աշխատել են, առաջի հարվածը կարային իրանք կատարեին։ Դուք ձեր եթե կներեք այս աշխատանքը որ չլիներ, հետագան չէր լինի։ Իհարկե։ Սկսած նախագծողից։ Նախագծողը կարող է հարվածի, որտեղ ինքն էլա չաչարվել նախագծելու համար։ Բոլորը նախագծելու գրեթե բան չկար, բայց համաձայն են։ Դրողը եւ այլն նոր մենք։ Ֆինանսը բոլորս են մեր հարկերով դրամադրել։ Դե ամեն դեպքում բայց եկել է արդյունքի հասել։ Հրաշալի է։ Ես շնորհակալ եմ ձեզանից։ Ես նոր շնորհակալ եմ։ Երբ է պաշտոնական բացումը նախատեսվում։ Այդ չեմ կարող ասել։ Մենք այս երկուրը կվերջացնենք արդեն։ Ես ոնց հասկացա, դուք նաև ինչ որ խոսակցություն կար, որ այն հետևի մասում նաև այդ եկող տարի բասկետբոլի դաշտ է կառուցվելու նախագծով։ Այն լրացման մեջ։ Այն լրացման մեջ, հա, բասկետբոլի էլ է այս նույն կարգի շատ լավ պրոֆեսիոնալ։ Բայց այնտեղ այդքան տեղ կա ու բասկետբոլի։ Չափած է, ամեն ինչ հաշվված է, չափած է։ Հա։ Դե ավելի լավ։ Ամեն ինչ։ Դե ուրեմն ինչ եկող տարի։ Նվեր ջան, շատ լավ նվեր արեցիք դուք եւ ձեր աշխատողները, բոլորի շնորհակալ ենք։ Շնորհակալություն։
Դաշտերից մեկ նախկինների ժամանակ, հա? Նախկինների շնորհակալություն, որ այդքան ժամանակ նկարել ես։ Մեր դիտողներին էլ, ով որ բաժանորդագրված չի, ինչ ենք ասում։ Լայք դրեք, բաժանորդագրվեք եւ հիշեք, տարածելը խրախուսվում է։ Այո, ձեր սոցցանցերում էլ կիսվեք, հետաքրքիր ռեպորտաժներ էլի կնկարենք իհարկե։ Տեսեք, սա ուրեմն խաղահրապարակ է։ Լավ պատրաստված է, լի դեպ ասեմ, բայց սա ընդամենը բակային խաղահրապարակ է, կոմբինացված, որտեղ եւ ֆուտբոլ կարելի է խաղալ եւ բասկետբոլ։ Այն ձորնակ փայտի է, ցանկ պատկապատում ավելի դուր եկավ, քան ստե երկաթի։ Այո, բայց դրանք տարբեր ֆունկցիա ունեցող, այնուամենայնիվ դաշտեր։ Դե հա, այստեղ գնդակը կորելու տեղ չունի։ Չէ, այնտեղ էլ չունի, հարցը գնդակը չի, հարցն այն է, որ նա նախատեսված է հենց ֆուտբոլով զբաղվելու։ Այստեղ երևում է, որ օրինակ փոխել են։ Դնանը ջան 10 տարի մոտ 10 չէ, բայց մի 7-8 տարի հաստատ շահագործում է, ջան։ Հա, մաշված հաստատ։